Փառք Տիրոջը, եկեք այնպես, որ մեր սրտերը կենտրոնացնենք, մեր միտքը թող չսավառնի այստեղ այնտեղ ռանդևուների, թղթերի, չգիտեմ ինչերի մեջ, ամեն, այլ եկեք մեր միտքը, ոնց որ ֆիզիկապես ենք այստեղ, նաև մեր միտքը լինի այստեղ, ամեն, հալելույա։ Թշնամին գիտես փորձում ա ֆիզիկապես քեզ արգելի, որ այստեղ չլինես, բայց երբ որ հաղթահարում ես այդ առաջին էտապը, երկրորդը սա է, որ ինք ֆիզիկապես լինես այստեղ, բայց մտքով լինես ուրիշտեղ։ Դրա համար պայքարի եւ արթուն եղի, որպեսզի քո միտքն էլ լինի այստեղ եւ ստանաս ու վերցնես այն, ինչ որ Տերը ունի ասելու քեզ այսօր։ Հալելույա։ Այսօր պիտի շարունակենք այն, ինչ որ խոսում էինք անցած կիրակի, ովքեր որ կային, ներկայ էին, ովքեր որ կհիշեն անցած կիրակի, մենք խոսում էինք մի շատ կարևոր թեմայի շուրջ, խոսում էինք, որ մենք կանչված ենք Քրիստոսի կերպարանքը ունենալու, ամեն, հիշում եք, ովքեր որ կային, մենք կանչված ենք նմանվելու Քրիստոսին, ամեն, Քրիստոնյան մեկնա, ով հետևում ա Քրիստոսին, ով գնում ա Քրիստոսի հետևից, սա Աստծո խոսքն ա մեզ ասում, ամեն, Հովանեսը ասում ա, եթե մեկը ասում ա, որ Քրիստոսի մեջ ա, պետք ա նա էլ գնա այնպես, ինչպես Քրիստոս գնաց, եթե մեկը պնդում ա, դավանում ա, ասում ա, որ նա Քրիստոսի մեջ ա, ասում ա, որ ուրեմն պետք ա տվյալ մարդը գնա այնպես, ինչպես Քրիստոս գնաց, այսինքն մենք կանչված ենք նմանվելու Քրիստոսին, լինելու Քրիստոսի պես, ձեռք բերելու Քրիստոսի բնավորությունը, Քրիստոսի հատկանիշները եւ արժեքները, ամեն, եւ ես ասեցի, որ երբեմն գիտես քրիստոնյաների մեջ, անգամ հավատացյալների մեջ կա այսպիսի միտք, այսպես արտահայտվում ենք, այսպիսի հավատք կա, որ ասում ենք, մենք չենք կարող նմանվել Հիսուսին, երբ որ ինչ-որ բաներ ա լինում, ասում ենք, դե դա Հիսուսն էր, դե դա Հիսուսն ա այդպես արել, դե դա Հիսուսն ա այդպես ասել, դե դա Հիսուսն ա այդպես վարվել, բայց սիրելիներ, այս միտքը կամ այս հավատքը, երբ որ մենք հավատում ենք սրան, որ մենք չենք կարող լինել Հիսուսի նման, դա Աստծուց չի, դա Սատանայից ա, որովհետև Աստծո խոսքը մեզ ասում ա ճիշտ հակառակը, ամեն, Աստծո խոսքը ասում ա Ռոմեացի թղթում, իհարկե շատ տեղերում, Նոր Կտակարանի մեջ, բայց Ռոմեացի թղթում ասում ա, որ մենք կանչված ենք, Աստված մեզ ընտրել ա, կանչել ա, հաստատել ա, իր որդու պատկերին կերպարանակից անելու, ամեն, որդին եկավ եւ ցույց տվեց ինչ որ մի պատկեր, Աստծո պատկերը, ամեն, եղավ կատարյալ օրինակ ամեն մեկիս համար, եւ Աստված մեզ էլ ինձ եւ քեզ ընտրեց եւ կանչեց իր արքայության մեջ, կանչեց իր լույսի մեջ, որպիսի մեզ դնի այն պրոցեսի մեջ, այդ ընթացքի մեջ, որի մեջ որ մենք պետք ա նմանվենք Քրիստոսին, ամեն, ալելույա, սա է մեր կոչումը, եթե սա չի մեր նպատակը, մեր քրիստոնեական կյանքը փուչ ա, իզուր եւ ունայն ա, ամեն, սա մեր գլխավոր նպատակն ա, մեր գլխավոր կոչումն ա ամեն մեկիս, նմանվել Քրիստոսին։ Երբեմն հարց ենք տալիս շատերս, որն ա իմ կոչումը, որն ա իմ ծառայությունը, որն ա իմ այս այն, ուզում ենք իմանալ, սա բարի ա, բայց մենք ունենք ընդհանուր մեկ կոչում բոլորս, սիրելիներ, նմանվել Քրիստոսին, գնալ նրա հետքերով, գնալ նրա ետևից, ամեն։ Ես պիտի շարունակենք այս թեման ուրեմն այսօր եւ պիտի ավելի կենտրոնանանք խոսքը կատարելու վրա։ Ես կուզեմ մի քանի տեղեր կարդանք Աստվածաշնչից, Ռոմեացի 2-ի 13-ը, Ռոմեացի 2-ի 13-ը, որովհետև ոչ թե օրենքը լսողներն են Աստծո առաջին արդար,
այլ օրենքը կատարողները կարդարանան։ Ամեն։ Ոչ թե օրենքը լսողներն են Աստծո առաջին արդար, այլ օրենքը կատարողները կարդարանան։ Այսինքն ոչ թե Աստծո խոսքը լսողներն են միայն արդար Աստծո առաջին, ոչ, այլ Աստված ավելի հեռու է գնում, լսելը բավական չի ասում, այլ կատարողները, խոսքը կատարողները, խոսքը պահողները կարդանան Աստծո առաջին եւ հաճելի կլինեն Տիրոջը։ Ամեն։ Մի ուրիշ տեղ եկեք կարդանք։ Այսօր խոսելու ենք խոսքը կատարելու մասին, եւ սա իհարկե կապված է նախքին նախորդ պատգամի հետ։ Եբրայեցի 4-րդ գլխից կկարդանք։ Եբրայեցի 4:2-ը Որովհետև մենք էլ ենք ավետիքը առել, ինչպես եւ նրանք, բայց նրանց օգուտ չբերեց ավետիքի քարոզության խոսքը, որովհետև չխառնվեց հավատքի հետ լսողների մեջ։ Իհարկե Պողոս Առաքյալը այստեղ խոսում է Իսրայելի ժողովրդի մասին, ով որ դուրս էր եկել Եգիպտոսից, բայց նաև զուգահեռ անցկացնում եւ մեզ համար է ինչ որ մի բան հասկացնում ու փոխանցում։ Ասում է, մենք էլ ենք լսել ավետիքի խոսքը, ավետարանը, բարի լուր Աստծո խոսքը, ինչպես նրանք էին լսել Եգիպտոսից դուրս գալուց։ Ամեն։ Իսրայելի ժողովուրդն էլ, երբ որ Մովսեսը նրանց դուրս հանեց Եգիպտոսից, բարի լուր նրանց տվեց, ամեն, նրանց խոսած, Տիրոջ խոստումները նրանց փոխանցեց, հայտնեց, որ նրանք պիտի գնան այդ խոստացյալ երկիրը, կաթ ու մեղր բխող երկիրը, Աստված պիտի հաղթանակ տա եւ այլ եւ այլ։ Եվ բոլոր ժողովուրդը լսեցին այս բարի լուրը։ Բայց ասում է, նրանց օգուտ չբերեց այս ավետիքի քարոշչությունը, այս բարի լուր լսելը, նրանց օգուտ չբերեց ինչի համար, որովհետեւ ասում է, լսեցին, բայց հավատքի հետ չխառնվեց։ Նրանց սրտերում, նրանք ականջով լսեցին, բայց իրենց սրտերում հավատք չդրեցին այդ խոսքի վրա, եւ խոսքը չկատարեցին, չպահեցին, եւ ասում են, նրանց օգուտ չբերեց։ Եվ իհարկե գիտենք, որ օգուտ չբերեց, որովհետեւ այդ ամբողջ սերունդը անապատում ընկան եւ չմտան Քանանի երկիրը։ Եվ հիմա Պողոսը բերում է մեզ համար, այստեղ զուգահեռ անցկացնում մեզ համար, ամեն մեկիս համար, ասում են, մենք էլ ենք լսել ավետիքի խոսքը, մենք էլ ենք լսել բարի լուրը, մենք էլ ենք լսել ավետարանը, մենք էլ ենք լսել Տիրոջ խոստումների մասին, մենք էլ ենք լսել ինչպես պիտի լինի քրիստոնյան, ամեն, մենք էլ ենք լսել, որ պետք է նմանվենք Հիսուսին, որ պետք է հետևենք Հիսուսին, բայց երբ է լսածը օգուտ բերում սիրելիս, երբ որ լսելուց ավել, մենք ավելի առաջ ենք գնում եւ կատարում ենք, գործի ենք դնում եւ պահում ենք, ամեն։ Ինչպես Ռոմեացի ստղտում, կարդացին քիչ առաջ, ոչ թե նրանք կարդարանան, որ խոսքը լսում են, այլ խոսքը կատարողները կարդարանան։ Բարի է լսելը, բայց բավական չի, լսելը դա առաջին սկիզբն է ընդամենը, ամեն։ Լսելը քեզ հնարավորություն է տալիս կատարելու, բայց եթե դու այդ հնարավորությունից չես օգտվում, այդ լսելը օգուտ չի բերի քեզ։ Եվ մի ուրիշ տեղ եկեք կարդանք եւ կխոսենք Եփեսացիս 5:26-ը։ Եփեսացիս 5:26-ը։ Ինչի համար է սիրելիներ կարևոր խոսքը կատարել, լսելուց բացի կատարելը։ Եկեք տեսնենք ինչի համար է կարևոր։ Եփեսացի 5:26-ը։ Պողոս Առաքյալը այստեղ խոսում է Քրիստոսի եւ եկեղեցու մասին, Քրիստոսի եւ մեր մասին, եւ տեսեք ինչ է ասում, որ նրան, այսինքն եկեղեցուն, սրբացնի մաքրելով ջրի ավազանով խոսքով, որ իր առաջին փառավոր կանգնեցնի եկեղեցին, որ չունենա մի արատ կամ խորշոմություն կամ ուրիշ բաներ, որ սուրբ եւ անարատ լինի։ Ամեն։
Ինչ ասում Պողոսը, ասում է, որ նրան, այսինքն եկեղեցուն, Քրիստոսը ուզում է սրբացնի մաքրելով ջրի ավազանով, այսինքն խոսքով. Հիսուսը սիրելիներ, Տիրոջ նպատակնա, որպես եկեղեցու գլուխ, որպես փեսա եւ եկեղեցին, գիտենք, որ հարսն է այս խորհրդով ամեն, եւ Հիսուսի նպատակնա, որ ինձ ու քեզ մաքրի խոսքով Եվ ասում է ջրի ավազանով, ամեն։ Եվ տեսեք, երբ կարող է դա տեղի ունենալ, երբ է խոսքը մաքրում մեզ, երբ է խոսքը փոխում մեզ, ինչ է ասում շարունակության մեջ, ասում է, որպիսի ամբից եւ անարատ եւ առանց արգելքների մենք կանգնենք Աստծո առաջ, այսինքն, որպիսի մենք Գանք Քրիստոսի հասուն հասակը ունենանք, հասնենք այդ Քրիստոսի հասուն հասակին եւ մաքրվենք ամբից եւ անարատ կանգնենք Աստծո առաջ, սիրելիներ, Տիրոջ վերադարձին։ Բայց ինչպես ասա տեղի ունենալու խոսքի միջոցով, Աստված խոսքով է մեզ մաքրում։ Ամեն, Աստված ինքը ընտրել է, որոշել եւ հաստատել է այս ձևը, այս կերպը, որ մեզ մաքրի խոսքով։ Բայց երբ է այդ մաքրման, սրբացման պրոցեսը իրականանում, երբ որ մենք խոսքը լսելուց բացի գործի ենք դնում։ Եթե մենք միայն լսում ենք խոսքը եւ որոշում չենք կայացնում խոսքը լսելուց հետո այն գործի դնել, այն վերցնել, այն իրագործել մեր կյանքերի մեջ, խոնարեցնել մեզ այդ խոսքից ներքև եւ ապրել այդ խոսքով, այդ խոսքը զորություն, իշխանություն չի կարող ունենա մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Այդ խոսքը ոչ մի զորություն չի կարող ունենա, սիրելիներ։ Տեսեք, մենք ես ասեցի, որ կանչված ենք նմանվելու Քրիստոսին, ամեն, սա մեր բոլորիս ընդհանուր եւ գլխավոր կոչումն է, նմանվել Քրիստոսին, նմանվել Տիրոջը։ Եվ սա, սիրելիներ, Աստված Աստծո կամքն է մեզ համար։ Աստված մեզ դրեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Եվ անցած անգամ ասցի, որ Աստված տվեց մեզ ամեն անհրաժեշտ բաները։ Պետրոս ասում է, որ մեզ տրված են կյանքի եւ Աստվածպաշտության համար բոլոր անհրաժեշտ բաները։ Ամեն, այսինքն Աստված մեզ տվեց այն, ինչ որ մեզ պետք է, որպիսի իր ծրագիրը իրականանա մեր կյանքերի մեջ։ Աստված չի տվել մեզ մի բան, որ անհնարին է եւ մեզ ասում է, դուք պետք է սա անեք։ Ամեն։ Տերը երբեք այդպիսի բան չի անի։ Եթե Տերը պատվիրում է ինչ որ մի բան, նշանակում է, որ նա մեզ տվել է դրա զորությունը, կարողությունը, ունակությունը, ամեն։ Եվ Աստված ինչ դրա համար մեզ տվել է իր հոգին, Աստված մեզ լցրել է Սուրբ Հոգով, որպիսի Աստծո հոգու զորությունով մենք կարողանանք նմանվել Քրիստոսին, կարողանանք հետևել Քրիստոսին, ամեն։ Տեսեք, Հիսուսը, սիրելիներ, նույնպես, երբ որ կոչ էր անում, ինչ ասեց, ասեց, եկեք և ինձանից սովորեք, որ հեզ եմ և սրտով խոնար, ամեն։ Հիսուսը մեծամեծ բաներ էր անում երկրի վրա, մեռելներ էր հարություն տալիս, հիվանդներ էր բժշկում, դևերին էր քշում, ջրի վրայով էր քայլում, փոթորիկներ էր սաստում, այս ամենը անում էր Տերը, մեծամեծ հրաշքներ, կերակուր էր բազմացնում, բայց հետաքրքիր է, այդ ամենի հետ մեկտեղ, սիրելիներ, Հիսուսը չի ասում աշակերտներին, եկեք ինձանից հրաշքներ անել սովորեք, եկեք ես ձեզ մեռելներին հարություն տալ սովորացնեմ։ Հիսուսը ասում է, եկեք և սովորեք ինձանից հեզություն և խոնարություն։ Այսինքն, սովորեք ինձանից, վերցրեք ինձանից աստվածային արժեքները, հոգու արժեքները, հոգու պտուղները, որոնք որ կարևոր են մեզ համար։ Ամեն։ Հիսուսն ինքը կոչ էր անում նմանվել իրան, եթե ուզում ես նմանվել Հիսուսին, հրաշքներ եւ նշաններ անելով չի, սիրելիներ։ Իհարկե դրանք, ասում է, կհետևեն ամեն հավատացողին, դրանք կհետևեն, դրանք կլինեն։
Բայց մեր նպատակը սա է, որ մենք նմանվենք Հիսուսին, ունենալով նրա բնավորության գծերը, ունենալով նրա հատկանիշները, ունենալով աստվածային արժեքները, նմանվենք Հիսուսին խոնարհությունով, նմանվենք Հիսուսին հեզությունով, նմանվենք Հիսուսին սիրելով, ներելով եւ այն բոլոր հատկանիշներով, որ Հիսուսը ուներ իր մեջ, ամեն, լինելով ողորմած, լինելով գթած, Հալելույա։ Եբրայցի թղթում նույնպես կարդում ենք Աստծո խոսքի վերաբերյալ, որտեղ ասվում է, որ Աստծո խոսքը կենդանի է եւ զորավոր է։ Եվ ասում է, Աստծո խոսքը ներխուժում է մինչեւ մարդու հոդվածների այդ մկանների հոգու վերջը, մարդու ամենախորը տեղերը սիրելիներ, Աստծո խոսքը կարողանում է ներխուժել, երկսայրի սրի նման է, որ ներխուժում է մեր խորքերը, որտեղ որ ոչ ոք չի կարող ներխուժել, ամեն։ Աստծո խոսքը ունի այդ զորությունը, սիրելիներ, մտնելու, ներթափանցելու մեր մեջ հոգու, շնչի, մարմնի ամենախորքերը։ Եվ սրանում է կարևորությունը, որ Աստծո խոսքը հենց ինքը մեզ մաքրում, սրբացնում, հասունացնում է եւ նմանեցնում է Քրիստոսին եւ բերում է մեր ներսում Քրիստոսի բնավորությունը։ Աստծո խոսքն է այդ գործը անում մեր մեծ սիրելիներ։ Աստծո խոսքն է այդ գործը անում, որովհետեւ նա զորավոր է, ամեն։ Տեսեք, Հիսուսը իր վերջին աղոթքի ժամանակ, երբ որ Գեցեմանի այգում աղոթում էր, մի այսպիսի հրաշալի խոսքեր ասում աղոթքի մեջ, ասում է, Հայր, մաքրիր նրանց քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Մաքրիր նրանց քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Այստեղ նորից տեսնում ենք նույն միտքը, սիրելիներ։ Հիսուսն ասում է, Հայր, մաքրիր նրանց քո խոսքով, որտև քո խոսքն է ճշմարտությունը։ Այստեղ նորից տեսնում ենք, սիրելիներ, որ Աստծո խոսքն է, որ մեզ մաքրում է, որ մեզ սրբացնում է, որ մեզ նորոգում է, որ մեզ բժշկում է, որ մեզ մեր մեջ բերում է աստվածային հատկանիշները, Աստծո բնավորությունները, հոգու պտուղները, այդ ամենը Աստծո խոսքի միջոցով է մեր մեջ կատարվում, ամեն։ Հալելույա։ Ինչպես Եփեսացիս թղթում կարդացինք, Պողոսն ասում, որ Հիսուսը մեզ մաքրում է խոսքով, ջրի ավազանով, որպեսզի ամբից եւ անարատ կանգնացնի Աստծո առաջ։ Մենք տեսնում ենք այս բոլոր տեղերում այդ նույն միտքը, նույն ճշմարտությունը, որ մենք մաքրվում ենք Աստծո խոսքով, որտեղ Աստծո խոսքն է միայն կարող ներթափանցել մեր հոգու, շնչի եւ մարմնի ամենախորքերը եւ փոխել մեզ։ Ամեն։ Փոխել մեր սրտերը, փոխել մեր մտածելակերպը, փոխել մեր աշխարհայացքը, փոխել մեր բնավորությունները, փոխել մեր բացասական բաները, սիրելներ, մեր ներսից, միայն դա կարող է անել Աստծո խոսքը։ Բայց երբ այդ խոսքը գործում, երբ այդ խոսքը, այդ զորավոր խոսքը, ես կուզեմ ամեն դեպքում այստեղը կարդամ, ես իմ բարերով ասեցի, բայց Եբրայցիս թղթում ագրված, Աստված ամեն բան ընդհանրապես ստեղծեց իր խոսքով, ամեն, ամեն բան այդ խոսքի զորությունով ստեղծվեցին, ասում է, երևացողները, չերևացողները, ամեն բան Աստծո խոսքով ստեղծվեցին, երկինքը, երկիրը, աշխարհը, տիեզերքը, ամեն բան, ես ու դու ստեղծվեցինք Աստծո խոսքով։ Այդքան զորավոր Աստծո խոսքը, սիրելիներ, որ երբ որ ասեց լույս լինի, լույս եղավ, ամեն։ Տեսեք ինչ ասում, որովհետև Աստծո խոսքը կենդանի է եւ զորավոր, եւ ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ է եւ թափանցում է մինչեւ շունչի, հոգու եւ հոդվածների եւ ծուցի բաժանվելը, եւ քնող է սրտի մտքերը եւ խորհուրդները։ Ալելույա։ Աստծո խոսքը զորավոր է, Եբրայցի 4:12-ն է։
Աստծո խոսքը, սիրելիներ, այդքան զորավոր է, որ կարողանում է ներթափանցել ոչ մի ուրիշ մարդ, ոչ մեկ ուրիշ մեկը չի կարող ներթափանցել մեր հոգու, շնչի եւ մտքի խորքերը, անկամ մենք ինքներս երբեմն չենք կարող մեր ներսը այդքան խորը գնալ եւ չենք ճանաչում այն բոլոր բաները, որ մեր ներսում կան, թաքնված երբեմն, սիրելիներ, բայց Աստծո խոսքը կարողանում է մտնել մինչեւ մեր հոգու, շնչի եւ մարմնի ամենախորքերը, որպիսի ինչ անի, որպիսի բժշկի, որպիսի նորոգի, որպիսի փոխի, ամեն։ Երբ ասա տեղի ունենում, տեսեք այդ զորավոր խոսքը, սիրելիներ, տեսանք չէ որքան զորավոր է Աստծո խոսքը, հասկանում ենք, գիտենք որքան զորավոր է, բայց այստեղ կա մի շատ կարևոր նրբություն, այդ զորավոր խոսքը գործում է միմիայն այն ժամանակ, երբ որ մենք լսելուց բացի որոշում ենք այն կատարել, այսինքն տեսեք, ուղակի սա հրաշալի է, Աստված, սիրելիներ, կարող էր մեզ ստիպել ուղակի, որ մենք ստիպողաբար այդ խոսքը կատարող լինեինք, ամեն, կարար թե չէ, Աստված այնպիսի ծրագիր ասեմ կամ ինչ ասեմ, մեր մտքում այնպես դներ, որ մենք ուղակի ռոբոտների պես հնազանդվենք այդ խոսքին, կատարենք այդ խոսքը, բայց այդ Աստված չի ուզում դա, ամեն, Աստծո սերը թույլ չի տալիս, սիրելիներ, որտեվ Աստված լինելով ամենակարող, ամենազոր, ջերհզոր, Աստծո սերը մեզ տալիս է ազատ կամք, եւ տեսեք որքան էլ զորավոր է այդ խոսքը, Աստված մեր ձեռքերի մեջ ա տվել կարծես իշխանություն, գործի այդ խոսքը մեր կյանքերի մեջ, թե չգործի, գործի այդ խոսքի զորությունը մեր կյանքերի մեջ, թե ոչ, մենք ենք սա ընտրում, տեսեք այդ զորավոր խոսքը մենք ենք ընտրում, ինչքանով էֆեկտ ունենա մեր կյանքերի մեջ, ինչքանով ազդեցություն ունենա, ինչքանով պտխաբեր լինի մեր կյանքերի մեջ, մենք ենք ընտրում, մենք ենք որոշում, տեսեք որքան Աստծո սերը մեծ է մեր հանդեպ, բայց միևնույն ժամանակ պատասխանատվությունն է մեր մեծ, ամեն, մեր պատասխանատվությունն է մեծ, որովհետև Աստված իր փառավոր խոսքը տվել է մեր տրամադրության տակ, եւ ասում է, ով մարդ դու ես որոշում, ինչ կանես լսածդ խոսքի հետ, իմ թանկ խոսքի հետ, դու ես որոշում ինչ կանես, լսելուց ավել արդյոք քո սիրտը կխոնարեցնես, քո սիրտը կտաս այն կատարելու, գործի դնելու, խոնարվելու այդ խոսքի առաջ, թե քո սիրտը կխստացնես եւ կեժանացնես եւ մի կողմ կդնես իմ խոսքը, ես սիրելիներ հիացած եմ մի Աստծո մարդու մարգարեներից մեկի Սուրբ գրքի Սամուել մարգարեի մասին, գիտեք ինչ ա գրված, թագավորած գրքում էսպիսի մի խոսք ա գրված, ասում ա Սամուելը մեծացավ եւ Աստծո բոլոր խոսքերից մեկը գետինը չգցեց, հալելույա, Աստծո ասում ա բոլոր խոսքերից մեկը գետինը չգցեց, նա կատարյալ եղավ Աստծո խոսքի մեջ, այն ինչ որ տիրոջից իրեն վստահված էր, պատվիրված էր, հրամայված էր, սիրելիներ, նա ամբողջական կատարեց Աստծո խոսքը, եւ ասում ա անգամ մեկ խոսք գետինը չգցեց, եւ այս գետինը գցելը մեր իշխանության տակ ա, սիրելիներ, մենք ենք որոշում այդ թանկ խոսքը վերցնել եւ պահել, կատարել կամ գետինը գցել, իհարկե մենք պատասխանատու ենք այս մեր որոշման համար, մենք պատասխանատվության առջև ենք կանգնելու, մենք տիրոջ առաջ հաշիվ ենք տալու, այնպես չի որ անցնելու ա մեր բոլոր որոշումները, այնպես չի որ ամեն անգամ երբ որ Աստծո խոսքը կգցեն գետինը, դա այսպես անցնելու ա գնա, մենք հաշիվ պիտի տանք տիրոջ առաջ, բայց այստեղ երկրի վրա մեզ տրված ա դեռ այդ իշխանությունը, այդ հնարավորությունը, գործի դնելու կամ ոչ, հնազանդվելու կամ ոչ, ամեն, տեսեք սիրելիներ,
Աստված ասում է, որ անգամ Սաղմոս 138-ում կա այս խոսքը, Տիրոջ խոսքն ասում է, որ Աստված իր խոսքը իր անունից բարձր դրեց։ Աստված իր խոսքը իր անունից բարձր դասեց։ Պատկերացնում եք սա ինչ է։ Աստծո անունը, որ ամեն անուններից վեր է, Աստծո անունը սիրելիներ, որ անգամ ասում է, հին ուխտում ասում էր, որ զուր տեղը քո իմ անունը չտաս։ Աստծո այդ սուրբ անունը, այդ բարձր անունը, բայց Աստված ասում է, որ իր խոսքը այդ անունից էլ բարձր դրեց։ Տեսեք խոսքի զորությունը, խոսքի իշխանությունը, եւ թե Աստված ինքը ինչքան է մեծարում իր խոսքը, ինչքան է բարձրացնում, ինչքան է պատվում իր խոսքը, սիրելիներ։ Դրա համար տեսեք, որպիսի խոսքի զորությունը գործի մեր կյանքերի մեջ, մենք կարիք ունենք խոսքը ոչ թե միայն լսելու, սիրելիներ։ Գիտես, մենք չպետք է խոսքը լսենք ուղղակի լսելու համար։ Մենք չպետք է խոսքը լսենք գիտություն ունենալու համար Աստծո խոսքից, գիտություն ձեռք բերելու համար, կամ իմաստուն թվալու համար, կամ ավելի հոգևոր երևալու համար, սիրելիներ։ Կամ մյուսներին խրատելու համար, այլ մենք պետք է խոսքը լսենք գործի դնելու համար։ Ամեն, ամեն մեկս, ամեն մեկս։ Հեշտ լինում է, որ քարոզ ես լսում ու քո մտքում ասում ես, էսի երանի, էս կողքինս, էս քույրիկը, էս եղբայրը լսեր էլի էս խոսքը։ Լինում է, չէ՞, տենց պահեր։ Բայց եկեք, սիրելիներ, խոսքը լսենք մեզ համար, ամեն, խոսքը ինձ ուղված, խոսքը քեզ ուղված։ Եվ լսիր խոսքը քեզ համար, լսիր խոսքը դու կատարելու համար, որպիսի դու գործի դնես, որպիսի դու կատարես, որպիսի դու խոնարհվես այդ խոսքին։ Եթե ուզում ես խոսքի զորությունը տեսնես, դու պետք է այն գործի դնես, ամեն։ Հալելույա։ Եվ բոլորս մենք պետք է խոսքը լսենք գործի դնելու համար։ Գիտեք, սիրելիներ, շատ անգամ են քարոզները, որ Տիրոջից առնում եմ և փոխանցում եմ էստեղ, շատ բաների մեջ Աստված նախապես է ինձ անցկացնում և հետո թույլ է տալիս փոխանցելու, բայց նաև երբեմն լինում են նաև քարոզներ, որ Տերը տալիս է, ես քարոզում եմ, հետո անցնում եմ, հետո անցնում եմ դրա միջով, ինչ որ քարոզել եմ, ամեն։ Այնպես որ գիտես, բավական չի խոսքը միայն լսել գիտություն ունենալու համար, ճանաչելու համար և այդ տիպի բաների համար, որտև այսպես թե այնպես գալույա ժամանակ, որ այդ խոսքը փորձվելու է քո մեջ, ամեն։ Գալույա ժամանակ, որ այդ խոսքը փորձվելու է քո մեջ, դու փորձվելու ես այդ խոսքի և որպիսի երևա, թե որքանով այդ խոսքը քո մեջ։ Մենք կարող ենք այսօր լսել, գիտենալ, ճանաչել այդ խոսքը, գիտենալ, որ այսպես պիտի անենք, երբեմն էլ ասել, չգիտեմ, ցույց տալ, որ մենք գիտենք այդ խոսքը, բայց գալիս է ժամանակ, որ Տերն ասում է, օքեյ, դու ես որոշում, այսօր ուզում ես կատարես, ուզում ես ընդունես, թե միայն լսես, թե միայն գիտություն հավաքես, թե միայն ինչ-որ ուրիշ նպատակների համար այդ խոսքը լսես, բայց գալիս է ժամանակը, երբ որ դու փորձվում ես, որպիսի երևա, դու ինքդ տեսնես քեզ, թե որքանով է այդ խոսքը հաստատ քո մեջ, ամեն։ Պողոս ասում է, բոլորը կառուցում են, բոլորը ասում է, կառուցում են, մեկը փայտից է կառուցում, մեկը արծաթից, մեկը ոսկուց, ասում է, բայց գալիս է գրակը, գալիս է ժամանակը, գալիս է փորձությունը, գալիս է իրավիճակները, որտեղ որ երևում է և բացահայտում է մեր կառույցը,
Որքանով է խոսքը մեր մեջ ամուր, որքանով ենք մենք ամրացած խոսքի վրա, որքանով ենք մենք խոսքը լսել ոչ թե լսելու, այլ կատարելու համար, խոսքը լսել ոչ թե ուրիշի, այլ իմ համար։ Ամեն։ Սիրելներ, ուզենք թե չուզենք, գալու է։ Հիշում եք Հովանես Մկրտիչը, ինքը հրճակեց, որ Հիսուսն է Մեսիան, ինքը ասեց, որ նա է Աստծո գառը, ինքը մկրտեց Հիսուսին, ինքը դավանեց ու հրճակեց մարդկանց առաջ, բայց երբ որ ընկավ բանտը, աշակերտներին ուղարկեց, ասեց, գնացեք Հիսուսին հարցրեք, արդյոք դու էիր, որ պիտի գայր, թե ուրիշին սպասենք։ Հովանես ջան, չէ՞ որ դու հրճակեցիր, ասիր, ահա Աստծո գառը, չէ՞ որ դու մկրտեցիր Հիսուսին, չէ՞ որ դու ասեցիր, ես արժանի չեմ քո ոտքի կապերը կապեմ։ Ես ինչ էր ես հիմա խոսում, ոնց թե դու էիր, թե ուրիշին սպասենք։ Տեսնում եք, սիրելիներ, ուշ թե շուտ գալիս է ժամանակը, որ քո խոսքը քո ներսի, Աստծո խոսքը, որ կա քո ներսում, փորձվելու է։ Մենք չենք կարող փախնել դրանից, փորձվելու է, որպեսզի դու տեսնես, որքանով ես դու խոսքի մեջ, որքանով ես աճել, որքանով է խոսքը հաստատ։ Հիսուսը պատմեց այս առակը իմաստուն և հիմարի, ասմա երկուսը կառուցեցին, մեկը ավազի վրա, մեկը ժայռի վրա կառուցեց, և քամին ու փոթորիկը եկավ, երկուսի վրա էլ եկավ, երկուսի կառույցը եկավ փորձելու, և ընդեղ երևաց, ով ինչի վրա էր կառուցել, ում կառույցը որքանով էր ամուր, ամեն։ Դրա համար, սիրելիներ, մենք կանչված ենք, մենք չպետք է անհոգ լինենք, մենք չպետք է անհոգ լինենք, մենք չպետք է էժանացնենք Աստծո խոսքը, մենք չպետք է գետինը գցենք Աստծո խոսքը, մենք չպետք է անարգենք, մենք չպետք է մյուսների համար լսենք Աստծո խոսքը, մենք մեր անձերի համար, որովհետև ամեն մեկիս վրա գալու է այդ փորձությունը, այդ փոթորիկները, ամեն մեկիս Աստված թույլ է տալու, սիրելիներ, մեր կյանքերի մեջ, որպիսի փորձվի խոսքի ամրությունը, որքանով ես դու խոսքի մեջ, ամեն։ Եկեք մի ուրիշ տեղ կարդանք։ Մաթևոս 7:21-ը եկեք բացենք։ Մաթևոս 7:21-ը։ Ոչ թե ամեն ինչ Տեր ասողը կմտնի երկնքի արքայությունը, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Նա, որ ինչ է անում, կատարում է իմ հոր կամքը, կատարում է խոսքը։ Ոչ թե նա, որ լսում է, ոչ թե նա, որ գիտի, ոչ թե նա, որ ճանաչում է, այլ նա, որ կատարում է, նա կմտնի երկնքի արքայություն։ Հալելույա։ Այո, սիրելիներ, տիրոջ ճանապարհը նեղա և դժվարը, ամեն։ Տիրոջ ճանապարհը, Հիսուսն ինքը ասեց, նեղա և դժվարը։ Այն ճանապարհը, որ տանում է դեպի փառքը, այն ճանապարհը, որ տանում է երկինք, այն ճանապարհը, որ տանում է դեպի փառավոր հավիտենությունը, նեղա և դժվարը։ Հիսուսն ինքը խոսեց այս մասին, նա ինքը չթաքցրեց դա, նա ինքը ասեց դա։ Եվ գիտես, քրիստոնեական կյանքը, հավատքի կյանքը նեղա և դժվարա։ Այո, Աստծո խոսքն է խոսում այս մասին, Հիսուսն ինքն էր ասում այդ մասին։ Եվ քրիստոնեական կյանքը, սիրելիներ, մի կյանք է, որտեղ որ ես ու դու պետք է մեր անձը զոհաբերենք, ամեն։ Քրիստոնեական կյանքը զոհաբերության կյանք է։ Գիտես, աշխարհի կյանքը, այն լայն ճանապարհը, ճիշտ հակառակն է, ոչ թե անձը զոհաբերելու տեղն է, ոչ թե անձը զոհաբերելու ճանապարհն է, այլ անձը փառավորելու ճանապարհն է, ամեն։
աշխարհը սիրը լիներ, այսօր ամբողջ աշխարհի քարոշչությունն ա դա։ Աշխարհում կենտրոնում աշխարհի գաղափարախոսության մեջ, աշխարհի մտածելակերպի մեջ դրված ա մարդու անձը, մարդու եսը։ Ամեն, ամեն տեղ ա դա։ Բոլոր ոլորտների մեջ աշխարհի կենտրոնում դրված ա մարդու եսը։ Բայց քրիստոնեության մեջ սիրելիներ, իհարկե որ Աստված մեզ բարձրացնում ա, իհարկե որ Աստված ասում ա՝ դու իմ թանկ զավակն ես, որ ես գնել եմ քեզ իմ արյունով, որ ես քեզ կյանքս եմ տվել քեզ համար, որ դու միակն ես, որ դու իմ արարչագործության գլուխ գործոցն ես, իհարկե սիրելիներ Աստված բարձրացնում ա մեզ, բայց նաև Տերն ասում ա, որ քո եսը, քո անձը պիտի զոհաբերես քրիստոնեական կյանքի մեջ, եթե ես եւ դու մենք մեր անձը չկարողացանք զոհաբերել, եթե մենք մեր եսը չկարողացանք զոհաբերել, եթե մենք չսովորեցինք զոհաբերել, մենք անպտուղ կլինենք մեր քրիստոնեական կյանքի մեջ, մենք խաբված կլինենք անգամ մեր քրիստոնեական կյանքի մեջ, եւ գլխավոր նպատակը կորցրած կլինենք մեր կյանքի։ Ամեն։ Տեսեք, Հիսուսը դրա համար էր ասում սիրելիներ, նաով ձերքը կդնի մահճին եւ ետ կնայի, հարմար չի երկնքի արքայությանը։ Եթե դու ոտքդ դնում ես տիրոշ ճանապարհի մեջ, եթե դու որոշում ես հետևել Հիսուսին, բայց դու չես ուզում դեռ զոհաբերել քո անձը, քո եսը, հարմար չես երկնքի արքայությանը։ Անցած անգամ ասեմ, խոսում էինք այս մասին, որ նոր գինին հին տիկերի մեջ չի կարող մնալ։ Նոր գինին, Աստծո կյանքը, Աստծո խոսքի զորությունը, Աստծո հոգու ներգործությունը մեր հին բնության մեջ չի կարող մնալ, կպայթեցնի հին տիկերը։ Դրա համար Հիսուսն ասում էր, նաով ձերքը մահճին կդնի եւ ետ կնայի, երկնքի արքայությանը հարմար չի։ Ամեն։ Եվ մի ուրիշ տեղ էլ, երբ որ մեկը մոտեցավ եւ Հիսուսին ասեց, «Տեր, ուզում եմ քեզ հետևել»։ Հիսուսն ասեց. «Աղվեսները որջեր ունեն, թռչունները բույներ ունեն, բայց մարդու որդին տեղ չունի գլուխը դնելու, արդյոք դու պատրաստ ես սրան»։ Հիսուսը զգուշացնում էր սիրելիներ, նախազգուշացնում էր, որ իմ ճանապարհը զոհաբերության ճանապարհ է։ Արդյոք դու պատրաստ ես զոհաբերելու քո կյանքը։ Արդյոք դու պատրաստ ես զոհաբերելու քո եսը, քո անձը։ Հիսուսը բոլորին զգուշացնում էր, ամեն, որտեվ եթե մենք պատրաստ չենք եւ մենք քայլ ենք անում, մենք ցախողվելու ենք։ Մենք ցախողվելու ենք, սիրելիներ, մենք պարտություն ենք կրելու, մենք չոր ու անպտուղ ենք լինելու, մենք խաբված ենք լինելու։ Նաով ուզում ա ինձ աշակերտ լինի, թող ինչ անի, նորից անձը ուրանա եւ խաչը վերցնի ամեն օր եւ իմ ետևից գա։ Այսքան շատ տեղեր մենք տեսնում ենք Հիսուսը անընդհատ խոսում էր անձը ուրանալու մասին։ Եթե ես ու դու մեր անձը չուրանանք, մենք չենք կարող խոսքը պահել, մենք չենք կարող խոսքը կատարողներ լինենք, մենք առավելագույն դեպքում միայն լսողներ կլինենք խոսքը, որովհետև խոսքը կատարելու համար պետք է քո անձը ուրանաս, ամեն։ Ինչպես Աստված իր անունից բարձր դրեց խոսքը, այնպես ես ու դու մեր անունից բարձր պիտի դնենք խոսքը, ամեն։ Բայց եթե մենք մեր անունը դեռ պատրաստ չենք խոնարեցնելու Աստծո խոսքի ներքո, մենք չենք կարող խոսքը կատարողներ լինենք։ Ամեն։ Ինչպես Աստված բարձրացրեց իր անունից բարձր, Եհովա անունից բարձր, Քրիստոս անունից բարձր, ես ու դու նույնպես կանչված ենք մեր անունից, մեր եսից բարձր դնելու Աստծո խոսքը։ Դրա համար մենք չենք կարող երբեք կատարել խոսքը, որովհետև խոսքը ինձ ու քեզ պատվիրում ա բաներ, որտեղ որ դու պետք ա ուրանաս քո անձը, որպիսի կատարես խոսքը, որպիսի հնազանդվես խոսքին, դու պետք ա ուրանաս, այլ տարբերակ չկա, այլ ընտրանք չկա։ Ամեն։
Դրա համար սա է պայմանը, դրա համար անընդհատ Հիսուսը զգուշացնում էր եւ ասում էր. Եթե պատրաստ ես, եթե ուզում ես, այսպես ապրես, արի դռները բացա. Հալելույա. Սիրելիներ, մենք պետք է չակերտների մեջ եմ ասում, խաղի կանոններով շարժվենք։ Ամեն։ Մենք պետք է խաղի կանոններով շարժվենք եւ ապրենք։ Այլապես մենք մեր անձերը խափած կլինենք։ Ինչ է ասում Հակոբոսը։ Ասում է խոսքը նույն նորից նույն միտքն է այստեղ Հակոբոս Արաքյալ ասում։ Խոսքը միայն լսողներ չլինենք, այլ ինչ կատարողներ։ Չլինենք խոսքը միայն լսողներ, այլ կատարողներ։ Որովհետև ասում է, եթե միայն խոսքը լսողներ ենք, մենք նմանվում ենք այն մարդուն, որ նայում է հայլու մեջ եւ տեսնում է իր իսկական պատկերը, բայց այնուհետև երբ որ գնում է մոռանում ամեն բան։ Եվ ասում է, ինքները ձեզ խափում եք դրանով։ Ամեն։ Խոսքը մեզ ցույց է տալիս մեր էությունը, խոսքը մեզ ցույց է տալիս ինչպես մենք պիտի լինենք Քրիստոսի պատկերի նման, բայց երբ որ լսում եւ թողնում ենք եւ չենք որոշում կայացնում մեր սրտերում այդ խոսքը վերցնել եւ գործի դնել, մենք նման ենք այն մարդուն, որ նայում է հայլու մեջ, տեսնում է իր վրայի թերությունները, բայց չի շտկում, թողնում հեռանում է, կամ նայում է հայլու մեջ եւ տեսնում է Աստծո պատկերը, Քրիստոսի պատկերը եւ այն հնանավորությունը, որ նա ունի այդ պատկերին նմանվելու, բայց նա նորից թողնում եւ գնում է։ Դրա համար սիրելիներ, տեսեք, Աստծուն փառավորելու, Աստծո խոսքը կատարելու, Աստծո կամքը կատարելու, Աստծո խոսքը պահելու համար մեզանից զոհ է պահանջվելու։ Ամեն։ Այլ ընտրանք չկա։ Այլ ընտրանք չկա, որովհետև մարմինը հոգուն է հակառակ եւ հոգին մարմնին է հակառակ։ Եվ այս երկուսը իրար հակառակ են եւ պատերազմում են։ Եվ այստեղ մեր դաշտում է ընտրությունը, մեզ մոտ է ընտրությունը, ում ենք որոշում ծառայեցնել մեր անձը մարմնի ցանկություններին, մարմնի կամքին, թե հոգու կամքին։ Ամեն։ Մենք քիչ հետո կաղոթենք միասին։ Ուղղակի սիրելիներ, ես կուզեմ, որ հասկանանք ամեն մեկս, որ կան բաներ, որտեղ որ մենք այլ տարբերակներ չունենք, այլ ընտրանքներ չունենք, եւ Տերն ինքը չի ուզում, որպիսի մենք խափված լինենք, որպիսի մենք ինքնախափեությամբ զբաղվենք, ամեն։ Դրա համար հայտնության մեջ, երբ որ Հիսուս խոսում էր, ասում էր, կամ տաք եղիր, կամ սառը եղիր, կամ հոգու մեջ կրակոտ եղիր, կամ հոգու մեջ արթուն եղիր, կամ հոգու մեջ հոգով ապրի եւ հոգով գնա, կամ սառը եղիր եւ ընդհանրապես հոգու մեջ մի եղի, աշխարհի մեջ եղի։ Սա է Հիսուսը ասում։ Ասում է, ես զզվում եմ գաղճ վիճակը, գաղճ վիճակից զզվում եմ։ Ընդհանրապես գիտեք, Աստված խառնուրդից խառնուրդը չի սիրում։ Աստված խառնուրդը չի, դեռ հին ուխտում, երբ որ կարդում ենք օրենքների մեջ, այնտեղ ասում է Աստված, եթե հանդերձ կարես, ասում է, երկու տարբեր կտորից նույն հանդերձը չկարես, ասում է, այգուտ մեջ նույն տեղում երկու տարբեր սերմեր չցանես։ Եվ այստեղ մի շարք բաներ է Աստված խոսում, որտեղ որ ցույց է տալիս, որ Աստված խառնուրդի Աստված չի։ Ամեն։ Հիսուսն ինքը ասում էր, Կայսրինը Կայսրին, Աստծուն Աստծուն։ Լույսը խավարից Տերը միշտ բաժանում է սիրելիս։ Խավարը եւ լույսը իրար հետ առնչություն չունեն։ Հոգին եւ մարմինը իրար հետ միաբանություն չունեն։ Տաք եւ սառը վիճակը իրար հետ չեն կարող լինել։ Դա վերածվում է գաղճ վիճակի, որը որ Տեր ասում է, կփսխեմ։ Ամեն։ Ես ու դու կանչված ենք խոսքը պահողներ լինել, խոսքը կատարողներ լինել։
Եվ խոսքը կատարելու համար պետք է պատրաստ լինենք զոհաբերվելու, զոհաբերելու մեր անձը, մեր եսը, մեր կամքը, մեր մտածելակերպը, մեր եւ շատ ուրիշ բաներ, այն ինչ որ Աստված կպահանջի, այն ինչ որ Տերը մեր առջև կդնի սիրելներ, եթե նայենք ուղղակի կուզեմ արագորեն Աստծո մարդկանցից տեսնենք մի քանիսին, ովքեր որ ուղղակի մեծ զոհեր արեցին Աստծո խոսքը պահելու, Աստծո խոսքը կատարելու համար, եւ դրանցից մեկին տեսնում ենք Աբրահամին սիրելիներ, Աբրահամին, ով պատրաստ եղավ այդ մեծ զոհը անելու, մինչև անգամ իր որդուն զոհաբերելու, Աստծո խոսքը, Աստծո խոսքին հնազանդ լինելու համար, այն որդին, որ խոստմունքի որդի էր, այն որդին, որին որ սպասել էր 25 տարի մոտավորապես, այն որդին, որ Տերն ինքն էր տվել Աբրահամին, եվ Աստված մի օր եկավ եւ ասեց, որ այդ որդուդ պիտի զոհաբերես ինձ համար, եւ տեսնում ենք, որ Աբրահամը ոչ մի հակառակություն գրված չի ամեն դեպքում, որ Աբրահամը փորձեց համոզի Աստծուն, հակառակվեց, տրտնջաց, բողոքեց Աստծո դեմ, ուղղակի վերցրեց իր որդուն եւ գնաց այդ երկու թե երեք օրվա ճանապարհը, պատրաստեց ամեն բան եւ գնաց, բարձացավ այդ սարը որդուն զոհաբերելու։ Տեսնում ենք սիրելիներ այս մեծ զոհը, որին նա պատրաստ էր անելու, ինչի համար? Աստծո խոսքին հնազանդվելու համար։ Սա օրինակ է, սիրելիներ, սա օրինակ է, իհարկե Աստված մեզանից այսօր չի պահանջում ոչ ոքիցս մեր երեխաները զոհաբերելու, բայց տեսնում ենք, որ կարող են լինել մեծ արժեքներ մեր կյանքերի մեջ, մեծ արժեքներ, որ կգա ժամանակ, կգա առիթ, կգա ընթացք, որ դու կանչված կլինես դա զոհաբերելու Աստծո փառքի համար, Աստծո կամքը կատարելու համար, ամեն։ Եվ տեսեք, քանի որ Աբրահամը պատրաստ եղավ Իսահակին զոհաբերելու, Աստված Իսահակի օրհնությունը չվերցրեց նրանից, Աստված նոր ընթացք տվեց նորից Աբրահամին, Աստված վերահաստատեց իր խոստումը եւ իր ուխտը Աբրահամի հետ, սիրելիներ։ Երբեմն այն բաները, որ Աստված կպատվիրի մեզ զոհաբերել Աստծո փառքի համար, Աստծո կամքը կատարելու համար, եւ մենք քանի ժամանակ որ կմերժենք այդ զոհաբերելու, մենք փակում ենք շատ դռներ Աստծո եւ մեր եւ Աստծո առաջ։ Նոյին, սիրելիներ, Նոյի կյանքին նայենք նույնպես համառոտ, Աստված Նոյին պատվիրեց տապանը կառուցել, մի այնպիսի ժամանակ, որ անձրև հասկացողությունը դեռ չկար երկրի վրա, երկրի վրա դեռ անձրև չէր եկել, մարդիկ չէին տեսել իրենց կյանքի մեջ ջրհեղեղ, երկնքից թափվող ջուր, հողը ինքն էր այդ ջուրը, ջուրը հողից էր, գետնից էր դուրս գալիս եւ ջրում երկիրը։ Եվ Աստված Նոյին ասում է, տապան պիտի շինես, որտեւ ջրեղեղով պիտի կործանեմ երկիրը։ Եվ մենք տեսնում ենք, որ տասնյակ տարիներ Նոյը հավատարմորեն շարունակում այդ տապանը շինել, սիրելիներ, նա գնում այդ զոհին, նա հնազանդեցնում է իր տրամաբանությունը անգամ Աստծո խոսքին, ամեն Աստված մի բան էր ասել, որ տրամաբանությունից դուրս էր, մի բան է քեզ պատվիրել, որ երբեք չես էլ տեսել դա, եւ նա այդ ընթացքում արժանանում էր ծաղրանքների, արժանացնում էր, որ նրան ծաղրում էին, նվաստացնում էին, այս ինչ ես անում, ցնորվել ես, ես ինչ տապան ես շինում, կյանքը վայելի, լտես բոլորը,
ապրում են, ուրախ են, զվարթ են, չգիտեմ, իրենց ծրագրերը, նպատակներ ունեն, դու քո կյանքը դրել ես տապան կառուցելու վրա։ Բայց նոյ է սիրելներ, չնայելով այդ ամեն բաներին, ուղղակի զոհաբերում էր իր անձը, զոհաբերում էր իր իրեությունը, հնազանդեցնելու Աստծո խոսքին։ Եվ տեսնում ենք Աստծո փառավոր դրսևորումը Նոյի կյանքի մեջ, որ բոլորս գիտենք, ամեն, Դանիելի կյանքը սիրելիներ վերցնենք։ Եվ Աստված Դանիելին մենք տեսնում ենք, երբ որ նա անկավ Նաբուկոդոնոսորի այդ Բաբիլոնի կայսրության մեջ, որպես գերի հայտնվեց, նույնպես սիրելիներ նա որոշեց Աստծո խոսքը պահի, Աստծո կամքը պահի, անկախ բոլոր ճնշումներից, անկախ բոլոր ամեն տեսակի են վտանգներից, որ սպասվում էր նրան։ Մահ էր անգամ նրան սպասվում, սիրելիներ։ Նա իր կյանքի գնով որոշում կայացրեց պահել Աստծո խոսքը, կատարել Աստծո խոսքը, որոշում կայացրեց թագավորի կերակրով իրան չփխցել, որոշում կայացրեց աղոթքը ջդաթարել, երբ որ հրամայեցին, որ երկրում մեկ ամիս չպետք է աղոթք արվի։ Մենք տեսնում ենք, սիրելիներ, որ Դանիելը այս ամեն ճնշումների, հակառակությունների, փորձությունների, դժվարությունների մեջ մեկ որոշում ուներ. ես պիտի շարունակեմ երկրպագել Տիրոջը անկախ ամեն ինչից, ես պիտի շարունակեմ Աստծո խոսքը պահել անկախ ամեն ինչից, անկախ մարդկանց կարծիքներից, անկախ մարդկանց ճնշումներից, անկախ ամեն ինչից, իրավիճակներից, ես պիտի պահեմ և կատարեմ Աստծո խոսքը։ Եվ տեսնում ենք, որ Աստված փառքով պսակեց նրան, տեսնում ենք, որ Աստված բարձրացրեց նրան, Աստված ինքն էլ պատվեց նրան, սիրելիներ։ Ամեն, հալելույա, հալելույա։ Եվ մեր Տիրոջ, մեր փառավոր Տիրոջ օրինակին, սիրելիներ, եթե նայենք, Հիսուսն ինքը, սիրելիներ, այդ մեծ զոհը արեց իր անձի, իր կյանքի Աստծո կամքը կատարելու, Աստծո խոսքը կատարելու, ամեն։ Հովանու մեջ ասում է, որ իմ կերակուրը սա է, որ իմ հոր կամքը կատարեմ և նրա գործը գործեմ։ Ամեն, հալելույա։ Հիսուսը, սիրելիներ, հաղթահարեց իր առջև դրված այդ դժվարությունը, այդ ընթացքը, այդ խաչը, այդ Գողգոթան, այդ Գեցսեմանի պարտեզը, սիրելիներ, ամեն բան Հիսուսը հաղթահարեց և իր անձը զոհաբերեց, նա եղավ կատարյալ զոհաբերության օրինակը մեզ համար, ասում է, որ Աստծուն հավասար լինելով դատարկվեց Աստվածային իր բնությունից, թողեց այն ամեն ինչ Աստվածային էր, և մարդու կերպարանք և մարմին հակնելով իջավ, և իր կյանքը դրեց, իր կյանքը տվեց, գնաց մինչև մահ, այն էլ խաչի մահ։ Մենք տեսնում ենք, սիրելիներ, ինչ գին վճարեց Հիսուսը խոսքը կատարելու համար, խոսքը պահելու համար։ Ամեն, անարգանք ստացավ, ծաղրանք ստացավ, նվաստացրեցին, ծեծեցին, թքեցին, ամեն արեցին։ Ինչի համար? Աստծո կամքը կատարելու համար։ Եվ խաչի վրա վերջին խոսքերից մեկը սա էր, Հայր, ամեն բան կատարեցի, ամեն բան կատարվեց։ Հալելույա։ Ահա, սիրելիներ, տեսնում ենք, որ քրիստոնեական կյանքը առանց զոհի դա քրիստոնեական կյանք չի։ Ամեն, առանց զոհաբերության դու չես կարող Աստծուն հաճելի կյանքով ապրել։ Որովհետև մեր էությունը, մեր ներսի մարդը արդեն իսկ հակառակ Աստծուն, արդեն իսկ հակառակ հոգուն, արդեն իսկ հակառակ Տիրոջ կամքին։ Եվ սա այն բանն է, որ անընդհատ մենք պետք է զոհաբերենք Աստծո առաջ։ Ամեն։
Հալելույա։ Եկեք մի տեղ էլ կարդամ եւ միասին աղոթենք։ Հովանես հայտնություն 22-ի 14-ը, հայտնության վերջին գլուխը, հայտնություն 22-ի 14-ը, երանելի են նրա պատվիրանքները պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա և քաղաքի դռնով ներս կմտնեն։ Ալելույա։ Նորից կարդամ, երանելի են նրա պատվիրանքները պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա և քաղաքի դռնով ներս կմտնեն։ Ամեն, սիրելիներ, ամեն։ Երանելի են նրա պատվիրանքները, ոչ թե ճանաչողները, ոչ թե լսողները, ոչ թե իմացողները, այլ կատարողները։ Ամեն, ես ու դու կանչված ենք խոսքը կատարելու, սիրելիներ, իհարկե որ գին ա պահանջվում, իհարկե որ գին պետքա վճարել, իհարկե որ պետքա զոհաբերել ինչ որ բաներ, զոհաբերել քո անձը խոսքը պահելու համար, բայց եթե ուզում ես պահես խոսքը, եթե ուզում ես իշխանություն ունենաս կյանքի ծառի վրա, եթե ուզում ես մտնել տիրոջ քաղաքը դռնով, պետքա պահես նրա խոսքը, պետքա վճարես այդ գինը։ Ամեն, հալելույա, հալելույա։ Եկեք կանգնենք խո ոտքի, սիրելիներ։ Որդնյան լինի տիրոջ անունը, որդնյան լինի տիրոջ անունը, թող որ Աստծո հոգին խոսի մեր սրտերին, սիրելիներ, թող որ Աստծո հոգին շարժի մեր սրտերը, թող որ տիրոջ ներկայությունից մեր սրտերը բորբոքվի։ Ամեն, հալելույա։ Թող չլինենք միայն խոսքը լսողներ, որովհետև լսողների համար ոչ մի խոստմունք չկա Աստվածաշնչում։ Միայն լսողների համար խոստմունքներ չունի Տերը, սիրելիներ։ Տերը ունի խոստմունքներ լսողների և կատարողների համար։ Տերը ունի խոստմունքներ գին վճարողների համար։ Ամեն, հալելույա։ Մեր քրիստոնեական կյանքը Հիսուսն ինքը մեծ գին ա վճարել այդ կյանքի համար, որպիսի մենք կարողանանք այն ապրել։ Հիսուսը իր կյանքն ա դրել, որպիսի մենք կարողանանք այդ կյանքով ընթանալ և ապրել, և մենք էլ, մեզ էլ կոչ է անում մեր անձերը դնել։ Ամեն, մենք էլ ենք կանչված մեր անձերը դնելու տիրոջ համար։ Նա, որ ձեռքը մահճին կդնի և ետ կնայի, արժան չի։ Ոչ թե ամեն Տեր Տեր ասողը կմտնի, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը։ Ամեն, այս բոլոր խոսքերը մեզ մի բան են հուշում, մի բան են ցույց տալիս, սիրելի, որ մենք քրիստոնեություն, ես անցած անգամ էլ Աստծի, չպետք է խաղանք, ամեն, մենք պետք է ապրենք, մենք պետք է լիարժեք, պատրաստ լինենք զոհաբերելու մեր անձերը, որովհետև ուզենանք թե ոչ, մենք մեր կառույցը փորձվելու է, մեր շինածը փորձվելու է, այն ինչ որ մենք կառուցում ենք հիմա, օրերից մի օր փորձվելու է։ Ամեն, հալելույա։ Դրա համար Աստծի, տեսեք, անգամ բաներ, որ ես քարոզում եմ, երբ որ եթե դեռ չեմ անցել գալիս այս ժամանակը, որ իմ քարոզածը, իմ քարոզածով Աստված ինձ փորձում է, այնպես որ բոլորս պատասխանատու ենք տիրոջ առաջ, ամեն,
Հալելույա։ Տեր, փառք ենք տալիս քեզ։ Օրհնում ենք քեզ, մեծարում ենք քո անունը, որ սուրբ է Տեր։ Շնորհակալ ենք Հիսուս, որ դու քո կյանքը դրեցիր, որ մենք կյանք ունենանք։ Շնորհակալ ենք Տեր։ Շնորհակալ ենք Տեր, որ դու համաձայնվեցիր զոհաբերվել Տեր, որ դու համաձայնվեցիր գինը վճարել Տեր, որ մեզ ապրեցնես, որ մեզ հնարավորություն տաս, որ մեզ հաշտեցնես հոր հետ, որ մեզ հավիտենական կյանքը տաս Տեր։ Շնորհակալ ենք Հիսուս, որ դու հոժարվեցիր այդ գինը վճարել Տեր, եւ պահեցիր հոր խոսքը, պահեցիր հոր կամքը, կատարեցիր հոր կամքը։ Տեր, խնդրում եմ ամեն մեկիս համար Տեր, յուրաքանչյուրիս համար, որպիսի Հայր, ամեն մեկս նույնպես լինենք գինը վճարողներ Տեր, ամեն մեկս Տեր իմ Աստված կարողանանք ուրանալ մեր անձերը, ուրանալ մեր եսը Տեր, քո կամքը կատարելու, քո խոսքը պահելու, քո խոսքը կատարելու, քեզ հաճեցնելու, քո սիրտը ուրախացնելու, քեզ պտուղ բերելու, քեզ փառավորելու եւ քեզ ուրախացնելու համար Տեր։ Հալելույա։ Դուր Տեր իմ Աստված ամեն մեկիս։ Դուր Տեր իմ Աստված։ Զորացրու Տեր, բաց արա մեր միտքը, բաց արա մեր մտքերը Տեր, բաց արա մեր սրտի աչքերը, բաց արա մեր հոգու աչքերը Տեր, որպիսի մենք տեսնենք Տեր այն գինը, որ դու վճարեցիր, եւ նաեւ այն գինը, որ մենք պետք է վճարենք Տեր։ Հալելույա Տեր։ Հալելույա Տեր։ Ո կենթանի Աստված, փառք ենք տալիս քեզ Տեր, օրհնում ենք քեզ, մեծարում ենք անունդ Տեր, որ սուրբ է, բարի ես դու եւ ողորմած Տեր։ Հալելույա Տեր, զորացրում ես, սովորեցրում ես Տեր, հպվիր մեզ քո հոգով Տեր եւ օգնական եղիր Տեր, որպիսի խոսքը լսողներ չլինենք, այլ կատարողներ Տեր։ Հալելույա Տեր, որ խոսքը չլսենք Տեր սխալ շարժարիտների համար, խոսքը չլսենք խապված լինելով, այլ խոսքը լսենք մեզ համար եւ գործի դնելու համար Տեր։ Խնդրում եմ Հայր Հիսուսի անունով, թող լինենք Սամվել Մարգարեի նման Տեր, որ քո խոսքերից ոչ մեկը գետինը չգցեց Տեր։ Ներիր մեզ Տեր, երբ որ մեր եսի պատճառով հաճախակի քո խոսքը գետին են գցում, որ մեր անձը քո խոսքից բարձր ենք դասում Տեր։ Ներիր եւ ողորմիր մեզ Տեր, ներիր եւ գթա մեզ վրա Տեր, եւ արա այնպես Տեր, որ ինչպես դու քո անունից բարձր դասեցիր քո խոսքը, մենք էլ կարողանանք մեր անունից բարձր դասել քո խոսքը Տեր։ Հալելույա Տեր, օգնիր մեզ Տեր, զորացրու մեզ Տեր, որպիսի հավատանք քո խոսքին եւ բարձրացնենք քո խոսքը։ Հալելույա Տեր, որպիսի մեր լսած խոսքը չլինի առանց արդյունքի մեր մեջ, այլ Տեր իմ Աստված, հավատքով ու երկյուղով մոտենանք քո խոսքին, ընդունենք այն մեր ներսում եւ ամուր փակենք մեր սրտերի մեջ Տեր, ինչպես Դավիթը կասեր իր սաղմոսում, քո խոսքը ամուր թաքցրի իմ սրտում, որ քո հանդեպ չմեղանչեմ։ Տեր, դուր որ քո խոսքերը, քո խոսքը ամուր սեղմենք մեր սրտին, մեր սրտի խորքում այն թաքցնենք այն կատարելու համար։ Հալելույա Տեր։ Ո կենթանի Աստված, փառք եմ տալիս քեզ, օրհնիր ամեն մեկին Տեր, օրհնիր բոլոր քո ժողովուրդը,
օրտնիր ամեն մի քրոջս ու եղբորս Տեր, այստեղ ներկա Տեր, եւ բացականերին Տեր, քո եկեղեցին Տեր իմ Աստված, օրտնիր Տեր, լցրու քո հոգով, լցրու քո խոսքով, Տեր իմ Աստված, մեր հոգու աչքերը բաց արա, Տեր իմ Աստված, մեր միտքը բաց արա, արթնացրում ես Տեր, Հիսուսի անունով եմ խնդրում Տեր, արթնացրում ես Տեր իմ Աստված, արթնացրում ես Տեր, դարձրում ես խոսքը պահողներ եւ կատարողներ Տեր, հալելույա Հիսուս, հալելույա Տեր, օրհնիր ամեն մեկիս Տեր, քո հոգով լցրու ամեն մեկիս Տեր, քո հոգով լցրու ամեն մեկիս Տեր, թող քո հոգին հպվի մեր սրտերին Տեր, հալելույա Տեր, զորացրում ես Տեր, զորացրում ես կենդանի Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, փառք ես Տեր, ո հալելույա, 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 ո հալելույա, Alleluia, Jesus. Oh, Alleluia. Oh, Alleluia. Sur pochi, sur pochi. Pachir koshun chem espera. Pachir koshun chem espera. Oh, Alleluia. Ներգործում մեր մեջ կամենալը եւ գործելը, դու ես ներգործում մեր մեջ կամենալը եւ գործելը, Տեր, ներգործիր մեր մեջ, Տեր, քո կամքը, քո խոսքը կատարել, ներգործիր մեր մեջ, Տեր, կամենալ, փափագել եւ կատարել քո խոսքը, հնազանդվել քո խոսքին, խոնարվել քո խոսքից ներքև, ցածրանալ քո խոսքից ներքև, ոչ թե քո խոսքից վերև, այլ քո խոսքից ներքև, Տեր, հալելույա, Սուրբ Հոգի, շիրալամա հանդարամաշիա, ռոքա ռաբասեթե ռեմադաքաթարաբայա, օր ռաբաբա շեքե ռամադասիա, հալելույա, փառք ես Տեր, փառք ես Տեր, օրհնյալ Աստված, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք քեզ Տեր, մեծարում ենք քո անունը Տեր, լցրու ամեն մեկիս, օրհնիր ամեն մեկիս, հալելույա Տեր, հպվիր ամեն մեկիս Տեր, մենք քո կարիք ունենք Սուրբ Հոգի, հալելույա, շնորհակալ ենք, շնորհակալ ենք Տեր, օրհնում ենք քո պատվական անունը իմ Աստված, Տեր, քո առջև ենք մերում մեր ամեն հոգսերը, մեր բոլոր խնդիրները, հոգսերը, բեռները, Տեր, քո խոսքի համաձայն, Տեր, դու ես ասում, հայտնի արեք ինձ ձեր բոլոր խնդիրները, այո, մենք, Տեր, բերում ենք քո առջև եւ հայտնի ենք անում եւ խնդրում ենք, որպեսզի քո ձեռքդ մեկնես եւ Տեր իմ Աստված, դու հերացնես, դու պատասխանես, դու ողորմությունը տանես, Տեր, Հիսուս Քրիստոսի սորավոր անունով, Տեր իմ Աստված, ողջ փառքը տալիս ենք քեզ, օրհնիր եկեղեցին, օրհնիր քո ժողովուրդը, քո հրեշտակների պաշտպանությունը դիր Տեր քո ժողովրդի վրա,
Հիսուս Քրիստոսի անունով հայր, Հիսուս Քրիստոսի անունով, եւ խավարի ամեն գործերն ու ծրագրերը քանդիր հայ, Հիսուսի անունով, օրհնիր այս քաղաքը, այս քաղաքի բոլոր ազգերը, Տեր իմ Աստված, օրհնիր մեր հայ ազգը այս քաղաքի մեջ, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, օրհնիր Տեր իմ Աստված, մենք օրհնում ենք մեր հայ ազգը, եւ Տեր ապաշխարություն ենք խոսում, ապաշխարություն ենք խնդրում Տեր, ամեն մեկի վրա Տեր, վերստին ծնունդ եւ ապաշխարություն Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, եւ մենք էլ թող լինենք քո ճշմարիտ բկաները Տեր, հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, օրհնիր այս քաղաքը Տեր, հալելույա Տեր, օրհնիր նաեւ մեր երկիրը, օրհնիր Հայաստանը Տեր, քո խաղաղությունը դիր մեր երկրի վրա, քո խաղաղությունը մեր սահմանների վրա, քո խաղաղությունը Տեր ամեն այն բախումների մեջ Տեր, ամբողջ աշխարհում որ կա, քո խաղաղությունն ենք խնդրում հայ, քո շնորհքը եւ քո ողորմությունը Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, օրհնիր Տեր, օրհնիր մեր ազգը, օրհնիր մեր ժողովուրդը, պահպանիր Տեր, քո հզոր ձեռքի տակ Տեր, փառք ենք տալիս, մեծարում ենք քեզ, օրհնում ենք քեզ Տեր, քեզ ենք հանձնում մեր գալիք օրերը, մեր ընթացքը Տեր, առաջնորդիր Տեր, քո սիրով, քո խաղաղությունով Տեր, եւ ողջ փառքը քեզ ենք տալիս, փառավորվես եւ մեծարվես, հայր, որդի եւ Սուրբ Հոգի, ամեն, հալելույա, եւ թող հայր Աստծո սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեր ամենքի հետ լինի, այժմ միշտ եւ հավիտյան, ամեն։